ходом ход. А мы едем в соседнее село на охоту. Հայ ձեր է տամատարիքայ է ժողովուրջան, այսօր շարունակում եմ դաշկանապրակաչկու ռուբրիկան նամալս ռոլիպլեի Poseidon սերվերում, քանի որ ձեր դուրը շատ է կավանցած սերյան։ Ուրեմն ժողովուրջան, այսօր սերիայի վերջում կանենք այս BMW X5-ի եւս մի խաղարկությունը, կիմանանք թե ով է հաղթել, բայց ասեմ թե մյուս սերիայում ինչ են խաղարկելու, հենց հիմա իմ ինվենտարում կա 10 հատ ռուլետկա, խաղարկելու եմ այդ 10 ռուլետկան 3 տեղով, առաջի տեղը կստանա 5 ռուլետկա, երկրորդը 3, երրորդը 2 ռուլետկա։ Մասնակցության պայմանները շատ հեշտ են, ոնց որ միշտ մտնում եք մենյու, թե գծիկ MM պրոմո կոդ, ստեղ գրում եք մատարիկ ու կոմենտներում գրում եք ձեր նիկը, մյուս սերիայում արդեն կորոշենք ռուլետկեքի հաղթողներին, իսկ այս սերիան, որ նայեք մինչև վերջ, նաև կիմանաք, թե այս մեքենան ով է հաղթել, դե ինչ, հիմա անցանք մեր վիդեոին։ Ու ես իմ բաժանորդի մոտ գտել եմ մի հատ 07, որը լինում է անել tuning, ինչ ասես կա, բամպերներ, վինիլներ, այնպես որ շատ գեղեցիկ բան է վերջում ստացվելու, անպայման սերիան կնայեք մինչև վերջ, հիմա եկել ենք ավտոբազար, որ ես մեքենան ծախի իմ վրա, հետո ես tuning անեմ ու տամ իրան նայեմ ռեակցիային։ Սյո ժողոս, էսի առանք, իրան ասեցինք, որ տունը սպասի, հիմա էթում ենք մի հատ կապիտալնի ռեմոնտ ենք անում։ Մեկ էլ ես կարաս անես, որ մի թեթև բան լինի, իրան դրիֆտանի միթեթև։ Ահա, իրա ցանկությունն է լսեցինք։ Հիմա առաջինը, ոնց որ միշտ գնում ենք ու հզորացնում ենք այս մեքենան, որ ինքը մի քիչ արագ գնա, սրա մաքսիմալ արագությունը 140 քանիսա, ոնց որ հեսա կակրաս կտենանք ինչքան է բացում։ 171 բացել էր, հենց նոր ժող ջան, ոնց որ տեսակ, վատ չի 07-ի համար, ճիշտն ասած, բայց ինձ թվում է կարանք նենց անենք, ինքը այդ 171-ը ավելի արագ դաժե հավաքի, հիմա եկեք մի հատ 0-100-ը ստուգենք իրա, շատ դանդաղա ժող ջան, դեթե 9 վարկյան տևեց, մինչև ինքը ասավ 100, տոշնի թիվը ձեր էկրաններին հիմա կտենաք ու հաստատ էս մեքենային պետք է հզորացնել, բացի արտաքին տեսքը, որ ինքը գոնե մի քիչ արագ գնա, հիմա դրանով կզբաղվենք։ Դե ինչ, հասանք performance tuning, հիմա էլի վերևը գրելու է, թե ինչքան փող եմ ծախսել ես մեքենայի վրա, գնացինք ուստանովկա upgrade-ը, պատվեսք են, այ եկեք դնենք drift pro 90,000-ով, քանի որ տղեն ուզում էր, որ մեքենան մի քիչ drift-անի, գոնեշնի դվիգծել իհարկե, որը razgon-ն է շուտանում ու մաքսիմալնի սկորուսն ավելացնում, տակ տրանսմիսիա 60,000-ով ու երևում է, որ էժան ավտոների վրա tuning-ը ավելի էժանը, վխլպը 30,000-ով դնում ենք, տակ մնաց տորմուզները գոնչնի ու մնաց մեր մոտ ռուլիվոյը ուպրավլենյա, էլի գոնչնայա ռեյկաս, թե ամեն ինչ հզորացնում ենք, տակ նաստրոյկան, պատվեսկեն, ինձ թվում է պրոստա արժի մեքենան մի քիչ իջացնել, հա, ու մնացածը թոմնա նույնը, որ շատ դրիֆտ չանի, հիմա եկեք տենանք ոնց է դրիֆտանում, ինձ թվում է արդեն ավելի լավ, կանի օրայն որ դզը ջող մի քիչ դրիֆտ անում, կարային աստրոյկանեի շատաներ, բայց ընդդեն ուզում էր մի քիչ ու ինձ թվում է իրա ուզածն է էսի դրիֆտ, դե քանի որ հզորացրեցինք, եկեք ստուգենք 0-ից 100 իրա ռազգոնը, ժող ջան, իմ հաշվելով գիտե մի վարկյան շուտ է հավաքում 100-ը, թիվը նորից կտենակ ձեր էկրաններին, արդեն կհամեմատեք, դե ինչ, հիմա ես ուղևորվում եմ հյուժնի, որ այս մեքենայի արտաքին տեսքը դզենք, սարքենք մի հատ բոմբություն։ Ահա, ոնց որ տենում եք, հասանք, ստելիքը մեխանիկներ կան, եւ ոնց որ միշտ վազում են մեր հետևից, բայց հլը դրա ժամանակը չի, սկզբից ժող ջան, զբաղվենք մեքենայի արտաքին տեսքով։ Ուրեմն վինիլը մեր մոտ, նայեք ինչ վինիլներ կա, բայվայը կլասիկա կա, կան սենց սովորական վինիլներ, սրանք վատիկը չեն, բայց ինձ թվում է ավել լավա իրան ինչ-որ գույն կտանք։ Հիմա գնաց ամենահետարքիրը, պերեդնի բամպեր, նայեք ժող ջան, երկու տեսակի բամպեր կա, բայց ես առաջինը ինձ ավելի է դուր գալի, գներն է վաբշե դրած ավրեն, 120,000-ով առնում ենք, հիմա զադնի բամպեր կա, լրիվ հանած, կա սենց ու սովորական, իհարկե դնում ենք լրիվ հանածը, այսինքն կայֆոտ, ըհը, նակլատկա, նակրիշե չկա, բակավուի յուպկի կա, այսինքն բան ենք կարում դնենք վրեն,
եկեք էսի դնենք 35,000-ով ու spoiler, այ արժի մի հատ կայֆոտ spoiler ընտրել, շատ մեծ պետ չի մեզ։ Ինձ թվում է IC Toshnia 100,000-ով արդեն տվին կանցանք էս ավտոյգինը, արա վիխլպ էլ են կարում դնենք, էլ է նայեք ժող ջան, այսպես մեծ վիխլպ են կարում դնենք, օպա, ահա, ստե բամպերը չի երևում, հիննա, բայց որ հելնենք արդեն կերևը, դիսկերը, այ դիսկերը, եկեք մի հատ հելնենք մտնենք, որ ավտոյի տեսքը երևա արդեն, սյո, արդեն արտաքին տեսքը երևա ավտոյի ու դիսկերը դնում ենք միանգամից տեսքը գալիս է տեղին, որ մեքենայի, բայց ես եմ հատ կայֆոտ դիսկեր կընտրենք, այս առաջինը բաբշե շատ լավն էր, եկեք հենց ես առաջինն է դնենք 300,000 դիսկերի համար, դա գնեոնը ամբողջ կողմերից է լինի ու ավտոյի գույնը չգինեմ ինչ ա լինելու, ժող ճան, արժի ինձ թվում ավտոյի գույնը սկզբից որոշել, դա ազոտը դնում ենք, ահա, հետո դնում ենք միանգամից գիդրավլիկա 50,000 ստե, գիդրավլիկան ունեցանք, արդեն իջավ ավտոն ներքև սրանից, զա տանիրավայց, ահա, 100% սևացնում ենք, էսի ստե, ու վերջին շտրիխը, եկեք ես իրան առնեմ համար, ես մեքենային, կառնեմ համարը դոնատով, որ սիրուն համար լինի, դա կսեղ ոնց որ պրոչի, հեսա սմինից, ընդամենը 150 ռուբլիով կարում եմ իմ ուզած համարը դնեմ, ուրեմն ժող ջան, հատուկ ես մեքենայի համար նայեք, 250 կոին ես ծախսում եմ, որ առնեմ ես համարները, A007RM, ARM, հիմա ես համարը ոնց որ թե հա մեր մոտ արդեն, իսկ պոլզով ես դնում ենք, ու պրոստը նայք ինչ բոմբություն եղավ, ժողովուր ջան չեք պատկասնի, ես ավտոյի վրա ծախսեցինք 1,515,000 ռուբլի, որը 5 անգամ թանգա, քան հենց ես ավտոն, որ արժի 300,000 ռուբլի, ինձ թվում է էսի արժանյա ձեր լայքին, ու կուզեի IML-ներ Ռուսաստանում էտի ավելի թանգանոցա, բայց ցավոք սրտի բոլորը զբաղված են, ինձ որ արմը ինձ թվում է էլի վատ չի, դե ինչ հիմա կտենակ ես մեքենայով բոմբ մոնտաժը, որից հետո միանգամից կանցնենք ես մեքենան իր տիրոջը ցույց տալուն։ А мы едем в соседнее село на охоту. Ուրեմն ժող ջան, նիտրոն միացրած էթում եմ սեմյայի տուն, ունդե լիքը մարդկա, օրո, ես ինչ են արե, նա եք էլ ոնց եկա կայնա, արե կմերն եմ ես, նա եք էլ ստե, արե կմերն եմ, ժող էլ նա եք ինչ են արե, ժող ջան, մի պահ ինձ դուս կցեց, ենքան մարդեր հավաքվե, նա եք, են է անցած սերայի մարկը, հել ստե նա եք ժողս, որ բոմբ, էսի մեր մարկը, էսի մեր 07-ը, ենի առաջի սերիան, էսի երկրորդ սերիան, այս հենց հերթով շարունակելու ենք ժող ջան, երրորդ սերիան կստացի հենց հիմա լը կոմենտներում գրեք, ինչ մեքենակ ուզեիք տեսնեիք, բայց ինձ մեքենա, որ վրեն կայֆոտ տյունին կլնի անել, հելեք հելեք ես մարկի հետ գոնկա կպնենք ժողս, դա կեսա հաշվում ա ժող ջան, ու գոնկեն գնաց, դա ավայց է, օպա, անցանք մարկին, դեմս կդրին անա ժող ջան, եսա մի հատ եք անենք, չդզեց, եսա երկրորդ դուբլն է էթում, դեմս ոնց որ տեսակ կդրին, ու եսա մի հատ տենանք, բայց ոնց որ թե կրում էի, սյո, հաշվում է, 3, 2, 1, գո, հելանք, սյո ժողս, թողի չոլերը, մարկ 2-ին, թողի չոլերը 07-ով, առաջ է անցնում է, դավայ, դավայ, իրա մաքսիմալ կեն շատ է, բայց սկզբից անցա, ոնց որ տենում եք սրա ռազգոնը շատ լավնա, դաժե մի հատ VRX կար, դրան է չոլերը թողի, բայց դե վերջում անցավ, որտև մաքսիմալ արագությունը քիչ է, դե ինչ, հիմա տղեկով ուղևորվում ենք ավտոսալոն, այս մեքենան ծախեմ Սևոին, 300,000-ով հետ եմ տալի իրան, ինչքանով ինքը ինձ էր տվե, դե ինչ, իսկ հիմա կիմանանք, թե ով ա հաղթում անցած սերիայի BMW X5-ը, նաև այսօր ոնց որ խոստացել էի, խաղարկելու եմ ռուբլիները, որ ձեր պրոմոկոդներից գրած, ստեղ նիկ չկա, պայմանը չի կատարվել, տակ հաղթումա Սևո ջանը, BMW X5, շնորհավորում եմ ախպեր ջան, կապնվի իմ հետ տամ քոնովերը, ու ժող ջան, ձեր պրոմոկոդները ասեմ, գրելա 400 հոգի,
շատ ապրեք, որ այդքան գրել եք, նույն դե 330-ն է իրականում, բայց ես կլորացնում եմ 400, ու քանի որ այդքան գրել եք, երկու տեղի բաժանում եմ, ու խաղարկում եմ երկու հատ, այսինքն մի հատ հիմա խաղարկում եմ 200 ռուբլի, տենանք ով ա գրում, դակ չկանի գրված, հաղթումա Գրիշա Ռենինգստոնը 200 ռուբլի, կապնվի իմ հետ ախպեր ջան, քո փողը տամ, իսկ հաջորդը հաղթումա Շարմ Հովոն, կմբերնեմ ջող ջան, Շարմ Հովոն հաղթեց 200 ռուբլի, պատկերացնում եք, այն որ հը, ես ոնց, չգիտեմ ջող ջան, բայց դե արդարա, ես իրան փողը պիտի տամ. Դե ինչ, այսքանով վերջացնենք, ինձ թվում է այս սերիան ձեր դուր եկավ, մի մոռացեք անպայման կոմենտներում գրեք, թե ինչ ավտո կուզեք ես մյուս սերիայում տյունինգ անեմ, ու բաժանորդագրվեք ալիքին սեղմեք զանգակը, որ նոր վիդեոները բաց չթողնեք, դե ինչ, բոլորին հաջողություն։